մենք մի իրականության վրա ենք կանգնում, որ խոսենք, այսինքն գաղտնիքը, Աստծո գաղտնիքը, Աստծո խորհուրդը։ Կարծեմ արդեն ինչ-որ չափով ավելի շատ պարզ է գաղտնիքը որն էր, որ գնալով Հիսուսի անձն է բացահայտվում, որը գաղտնի էր բոլորին, փակված էր, անգամ գիտեք ժամանակներ առաջ, եւ սովետի ժամանակ, մեր համար անգամ գաղտնի էր Աստված էությունը, դե ամբողջ սովետը հիմնական մեծամասնությունը ուրացել էին Աստծուն, ասում էին Աստված չկա, եւ երբ որ ասում էին Աստված չկա, բայց երբ որ նայում էիր տիեզերքին, քո շրջապատը, մեզ համար հետաքրքիր, թե գուզ ասում են չկա, գուցե կա մի անձնավորություն իր դասախոսության ժամանակ սենց մի բան ասեց, ու այդ խոսքը ազդեց, որ ես դրա վրա մտածեմ, ասես չեղած բանի դեմ չեն պայքարում, ջուր չեղած տեղը պատնեշներ չեն շինում, եթե Աստված չլիներ, այս ամբողջ տարիներով պայքարը, գրքերը, ամեն ինչ անում են պայքարելով Աստծո անձի դեմ, Աստված անձի դեմ, եթե չկա, ի՞նչ են զուր պայքարում, ո՞ն դեմ են պայքարում, չեղած բանի դեմ, նշանակում է կա, որ պայքար կա, եւ դա ազդեց ինձ վրա, եւ իհարկե որ Աստված կա, բայց ո՞վ է Աստված, գաղտնիք էր մեր ժամար, արդյոք ո՞վ է այդ Աստվածը, կամ ինչերի տերը, ի՞նչ կարող է անել, մեզ հետ կապված ինչ ունի ինքը, բայց այդպես էլ մնում էր գաղտնիք, իհարկե մինչև որ Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանը կարդացինք, Քրիստոս տիրոջ ավետարանով կանչվեցի, նոր հասկացա, այո, այդ գաղտնիք ինձ բացվեց, բայց երկրորդ գաղտնիքը սա էր ավելի, որ Քրիստոսն ով է, վերջ-վերջո մարդիկ որևէ կերպ հոժարում են, այո, Աստված կա, անկախ նրանց հավատքից, քրիստոնյա են, քրիստոնյա չեն, բայց մեծ ամասնություն աշխարհի հիմնական, որ նայում ես 90%-ից ավելի մարդիկ, գուցե ավելին, բայց ընդհանրապես ինչքան որ ժողովրդների պատմությունը կամ պաշտամունքը, որ նայում ես, կարդում ես, տեսնում ես, բոլորը գիտեն, որ Աստված կա, բայց արդեն մտնում էր այստեղ գաղտնիք, ով է այդ Աստվածը, ինչը արել, ինչպես է մոտենում մարդկանց, կամ մարդկանց հետ ինչպես է հաղորդակցվում, ոչ ոք չգիտեր, տարբեր բաներ էին ասում, բայց իրականության մեջ ճշմարտությունից հեռու։ Հիմա մենք տեսանք, որ Աստված իր հետ հաղորդ անելու համար մարդուն Քրիստոս անձն է ընտրել, իր որդուն միածին, շատ համարներ կան, ինչպես որ նորից հիշեցնում նախկինում կարդացած համարները, որ ասում է մեզ կանչել է Աստված Քրիստոսի հետ հաղորդակցվելու, կամ Տեր ասում է ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, ոչ ոք հորմոտ չի կարող գալ, բայց եթե ոչ ինձանով, Հովանու 14-ում, կամ Մաթեոսի 11-ում ասում է, ոչ ոք չգիտի ով է Աստված, բայց միայն որդին, հետաքրքիր է, եւ ոչ ոք չգիտի, անգամ հրեշտակներ, երկնքում եղած անձիկ, եվ ոչ ոք չգիտի ով է որդին, բայց միայն Աստված էլի, այստեղ միայն որդին գիտի հորը, իսկ որդուն միայն հայրը գիտի, ծածկված մի բան է, որ մարդի չեն կարողանում հասկանան, ոչ էլ որևէ արարած, բայց հետո մի բարի լուր է ասում Տեր Հիսուսը, եւ
նրանք կարող են ճանաչել հորը կամ որդին, ում է որ որդին հայտնի։ Եվ իհարկե իր ծրագրի մեջ եղավ, որ ինքը հայտնում է թե հորը, թե իրեն։ Հովանու 17-ի մեջ ասում է, հայր, քո անունը ճանաչեցրեցի և էլ պիտի ճանաչեցնեմ։ Այսինքն, ինչքան որ ճանաչեցրել եմ, և դեռ շարունակություն կա, էլ պիտի ճանաչեցնեմ։ Այսինքն, ուրիշ մեկը չկար, որ հայր Աստծուն ճանաչեցնի իր օնձը։ Մարգարեները, այո, մարգարեանում են, պատմում են Աստծո գործերը, որևէ ձևով երևում է նրանցով Աստծո ճշմարտությունները, ասենք օրինակ, Աստված տարբեր ձևերով նրանց առաջնորդում է դեպի արդարություն, բայց հետաքրքիր մի արտահայտություն, ասում է, օրինքը Մովսեսի ձեռքով եղավ, բայց ինչը, այո, շնորհքը և ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով եղավ։ Հետաքրքիր է, այո, Մովսես տվել էր օրենք, որը անսուտ էր, ճիշտ էր, բայց դրանց առավել մի ճշմարտություն կար, որը Հիսուս Քրիստոսի ձեռքով եղավ, անգամ օրենքի գալով այդ ճշմարտությունը չբացահայտվեց, ընդամենը Աստծո կամք բացահայտվեց, որը էլի ճշմարտություն է, բայց դա այն ճշմարտությունը չի, որի համար ավետարանը խոսում է։ Ցույց տրվեց իրավունքը և անիրավությունը, բայց ասում է շնորհքը և ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով եղավ։ Հիմա ես ուզում եմ մի քանի հատվածներ կարդալ ձեզ համար ու ավելի կգանք գաղտնիքին և Աստծո ողորմությամբ 7-ը բաժին պետք է նայենք, այսօր 6-րդ բաժինն է։ Եվ իհարկե մշտական մենք դեռ ճշմարտության վրա կանգնենք խոսենք, բայց գաղտնիք բաժինը, գաղտնիք թեման 7-ը բաժնով կվերջացնենք։ Ուրեմն մենք երբ որ տեսնում ենք տիրոջ խոսքը, շատ բաներ բանավոր կհիշեցնեմ, որովհետև շատ ենք խոսել ձեր հետ, ամենք գիտեք, որ գրված է, դա նորություն չի, ոչ էլ անհայտ է, որ ասում է, մինչև Հովանեսը, չէ, մարգարեները մարգարում են մինչև Հովանեսը, բայց Հովանեսը հետո սկսեց Աստծո արքայություն կարոզվել։ Եվ Հովանես Մկրտիչը, օրինակ, Մատթեոս Ավետարանի 3-րդ գրքի առաջինից, առաջին և երկրորդ խոսքում ինչ ասում, Հովանես եկավ այսիշ տեղ, Հրեաստանի անապատը, ասում էր մարդկանց, ապաշխարեցեք, որտեղ մոտեցել է Աստծո թագավորությունը։ Այսինքն սկսեց խոսվել մի նոր թեմա, մինչև այդ թագավորություն, Աստծո թագավորություն չէր խոսվում։ Իհարկե խոսք կար, որ Աստված թագավոր է, Աստված արքա է, արքայի մասին որևէ ձևով ներկայացվել էր, բայց Աստծո թագավորության մասին չէր խոսվել։ Համար մի նոր ժամանակաշրջան սկսվեց, երբ որ Հովանես Մկրտիչը եկավ, 6 ամիս մեծ էր ֆիզիկապես Հիսուս Քրիստոսից, 6 ամիս առաջ ծնվեց, հետո Հիսուսը ավետարանական Աստվածը, գիտեք արդեն, նա հայտնվեց մարմնում, բայց Հովանեսը ծնվեց որպես մարդ, մարդու որդի, մարդու հոգով, բայց Քրիստոսը ծնվեց որպես մարդու որդի, Աստծո հոգով, Աստված մարդու մարմնի մեջ։ Եվ նա սկսեց ճանապարհ պատրաստել, ինչու համար, որտև Սուրբ Գիրքը ասում է, ուղարկում եմ իմ հրեշտակը, որ քո առաջին ճանապարհ պատրաստի, և ինչ ասում, Մաղաքայի մեջ ասում, տարբերտեղ ասում, որ չլինի թե Տերը գա բարկությունով զարկի ժողովրդին, ինչ որ չափով պատրաստեց ժողովրդին, Հովանես, որ Տերը չգա բարկությունով զարկի։ Եվ տեսնում եք, որ ասում է, Աստծո թագավորությունն է մոտեցել։ Եվ նույն
վկայությունը տերը տվեց իր քարոզության ժամանակ չորրորդ գլխի նույն ավետարանին, ասում է Հիսուս եկավ, սկսեց քարոզել եւ ասել, որ ապաշխարեցեք, որտեւ երկնքի թագավորությունը մոտեցել է։ Եվ 23-րդ խոսքում էլ շատ տեղերում է այս խոսքը ասում, կարելի է ժամանակի համար ես չկարդամ, որտեղ շատ շատ տեղեր է ասում, բայց մի տեղ ուզում կարդալ, որ ասում է Հիսուսը մանր գալիս բոլոր Գալիլայում սովորեցնելով նրանց ժողովրդներում եւ քարոզելով արքայության ավետարանը եւ ժողովրդի մեջ եղած ամեն հիվանդությունները բժշկում էր։ Եվ սա Գալիլայում, Հրեաստանում, տարբեր տեղեր, ուր գնում էր, գրված էր, որ Տեր Հիսուսը քարոզում էր արքայության ավետարանը։ Բայց արքայության ավետարանը ո՞րն էր, ասաց, Աստծո արքայության, չէ՞, Աստծո թագավորությունը մոտեցել է։ Խոսքը գնում է Աստված անձի թագավորության մասին։ Եվ նորից, որ մենք առաջ ենք գնում, տեսնում ենք 8-րդ գլխում, 8-ի 11-ում Տերը նորից խոսում էր, ասաց, եւ ասում եմ ձեզ, շատերը արևելքից, արևմուտքից կգան եւ կնստեն Աբրահամի եւ Իսահակի եւ Հակոբի հետ երկնքի արքայությունում։ Շարունակություն չեմ ուզում կարդալ, որտեղ մեր թեման հիմնական Աստծո արքայություն եւ այդ գաղտնիքը, թե այդ արքան ով է Աստծո, հենց առաջին բառակապակցությունից գիտենք Աստծո արքայություն, այդ ավելի պարզ, այդ Աստվածն ով է արևելքից, արևմուտքից, այսինքն հյուսից, հարավից, արևմուտքից, ուրիշ տեղ ասում է արևելքից, արևմուտքից կգան, այսինքն մի ողորմության մասին նորից հայտնեց, մի գաղտնիք, որ մարդիկ չգիտեին, այս արքայության մեջ մտնելու հնարավորություն է տրվում երկրի բոլոր ծայրերին, ամեն մարդու, անկախ ազգությունից, անկախ սեռից, անկախ, ասենց ասած, ես կարողությունից, հավատքն է ընդամենը, ով հավատա Աստծո արքայությունը կտեսնի, այսինքն հավատքով Հիսուսի անունով մարդիկ ստանում են վերստին ծանուտ, եւ Տեր ասաց, ով վերստին չծանի, Աստծո արքայությունը չի կարող տեսնել։ Անգամ Նիկոդեմոսին Տեր երբ որ ասաց, նա ով էր, ինքը վարդապետ էր Աստվածաշնչի այդ օրենքների, կանոնների, բայց հետաքրքիր Տերը նման մարդու ասաց, եթե վերստին չծանվես, Աստծո արքայությունը չես տեսնի, ձեզ պետք է վերստին ծնվել, այսինքն ուզում ես աստվածային գործերի մեջ եղիր, բայց Աստծո արքայությունն է քեզ պետք, չես տեսնի, մինչև չծնվես։ Ծնունդներ արդեն մենք գիտենք այդ թեմա, որ Տեր Հիսուս Քրիստոսի անունով է, Տեր Հիսուս Քրիստոսի հավատքով է։ Նորից, երբ որ մենք առաջ ենք գնում, հետաքրքիր է, չէ, 4:23-ում ասում է, արքայության ավետարանն էր քարոզում Քրիստոսը, արքայության ավետարանն էր քարոզում, իսկ նույն արտահայտությունը նորից Տեր Հիսուս Քրիստոսը արեց Մատթեոսի 24-րդ գլխում, 14 խոսքում, վերջին օրերի համար, երբ որ խոսում էր, Տեր Հիսուսը ասեց, որ եւ այս արքայության ավետարանը բոլոր տիեզերքում քարոզի ամեն հեթանոսների վկայություն լինելու համար եւ այն ժամանակ կգա վերջը։ Հետաքրքիր է, էլի բարի լուր է, վերջին օրեր, մինչև այդ ներկայացած շատ վատ անցուդարձ, այսպես կլինի, այնպես կլինի, երկրաշարժ կլինի, ազգերի մեջ ապստամբություն կլինի, սուտ մարգաններ կլինեն, սուտ քրիստոսներ կլինեն, այնպիսի մի սարսափելի իրավիճակ, որ մարդը ինստինկտիան կարող է մտածել, եթե ես այդ օրերում ապրեմ, այդ խաժամուժից ո՞նց կարող եմ արդեն ճշմարտությունը ճարել եւ փրկվել, հավատալ, բայց Տերը խոստացել է անգամ այդ օրերին այս արքայության ցույց է տալիս, այս, այսինքն ինչ որ ես եմ քարոզում, այս արքայության ավետարանը այդ օրերին էլ կքարոզվի, սա
մի մեծ նվեր է աշխարհին, որ անգամ այդքան չարագործության մեջ, խափեության մեջ, քաոսի մեջ Աստված նորից լույս է պահում, բոլոր հեթանոսներին վկայություն լինելու համար, այսինքն ամեն ազգերի համար մեծ հնարավորություն է տվել արքայության, գիտենք, արքայության նաև Աստծո արքայություն, Աստծո արքայության ավետարանը քարոզելու։ Նորից մենք տեսնում ենք, բացի ավետարանից շարունակվում է, թե թղթերում է արտահայտությունը, թե գործկառակելոց օրինակ, որպեսզի շատ ժամանակ չկորցնենք, Գործքի օրինակ 12-րդ գլխում, նորից մենք տեսնում ենք, 8-ի կներեք, 8-ի 12-ում, այսպես է ասում, բայց երբ որ հավատացին Փիլիպոսին, ինչ-որ մարդիկ յուղերով գնում էր, քարոզում էր Փիլիպոսը, տիրոջ աշակերտներից մեկը, ոչ առաքյալներից, իհարկե, որին որ ընտրեցին, 7 օգնականներից մեկն էր, որ սպասավորներից մեկն էր, հալածանքից գնացին Սամարիա և այլտեղ ծվրվեցին հավատացանները, և Փիլիպոսի համար վկայում է, որ նա խոսում էր ժողովրդի հետ, տարբեր գյուղերում, տարբեր տեղերում, և մի տեղի համար ասում է, բայց երբ որ հավատացին Փիլիպոսին, որ ավետարանում էր Աստծո արքայության և Հիսուս Քրիստոսի անունի բաները, ամենքն էլ մկրտվում էին թե մարդիկ և թե կանայք։ Այսինքն նորից մենք տեսնում ենք, այո, Տերը արդեն երկրի վրա չէր ֆիզիկապես, հոգով ամեն տեղը, Աստված է նա, բայց արքայության ավետարանը շարունակում էր քարոզվել, այն արքայության ավետարանը, որը Տերը խոսեց։ Եվ նորից մենք տեսնում ենք, որ օրինակ Ղուկասի 13-րդ գլխում էլ նորից խոսում է շատ ժամանակ արքայություն, արքայություն, բայց հետաքրքիր է 13-ի Ղուկասի ավետարան 13-ի 22-ից ուզում եմ նայենք, հետաքրքիր վկայություն կա, ասում է, և ման էր գալիս քաղաքները, Տեր Հիսուսի մասին է խոսքը, և գյուղերը, և սովորեցնում էր, և ճանապարհ ընկած գնում էր դեպի Երուսաղեմ, և մեկ ասես նրան, Տեր, միթե քիչ են փրկվողները, նա էլ ասես նրանց, ջան քարեք, որ նեղ դռով ներս մտնեք, որտև ասում եմ ձեզ, թե շատերը կուզեն մտնել և չեն կարող, նրանց հետո, որ տան Տերը ելնի և դուռը փակի, և կսկսեք դուռը կանգնել, և դուռը թակել և ասել, Տեր, Տեր, բաց արա, և նա կպատասխանեք, ասել ձեզ, չեմ ճանաչում ձեզ, թե ինչ տեղից եք, այն ժամանակ ասել, մենք քո առաջին կերանք, խմեցինք, և դու մեր հրապարակներում սովորեցրիր, ուշացում դարձրեք, և կասե, ասում եմ ձեզ, ես ձեզ չեմ ճանաչում, թե ինչ տեղից եք, հեռու կացեք ինձանից բոլոր անիրավություն գործոնները, այնտեղ կլինի լաց և ատամների կրճտել, երբ որ տեսնեք Աբրահամին, Իսահակին և Հակոբին և բոլոր մարգարին Աստծո արքայության մեջ, իսկ դուք դուրս հանված։ Նաև այս հատվածի նման Մաթեոսի 7-րդ գլխում կա, որ ասում է շատեր կգան ինձ այդ վերջին օրը կասեմ, Տեր, Տեր, բաց արա, նույնիսկ այդ խոսքերը կասեմ, որ ձեզ, բայց հետաքրքիր է, արքայության Տերը, ով է այստեղ, Աստծո արքայության Տերը, ինքը Հիսուսը, ասում է, ինձ կասեն, որ դու մեզ սովորեցրիր, ես արիր, ես արիր, հետաքրքիր է, Քրիստոսի խոսքի մեջ, որ շատ ժամանակ մարդիկ ասում են, բայց Քրիստոսը որտեղ ասել ես Աստված եմ, ամեն տեղ ասել է, ահա նաև այս հատվածում, ձեզ ասում եմ, ջան քարեք, որ մտնեք, չէ, հետո կգաք, կասեք, մենք քո առաջին կերանք, խմանք, ես արին, մեկը ձեր առաջ դուր չի բացվելու, երբ որ Տերը վեր կենա և դուրը փակի, և այդ Տերը ինքն էր։ Նորից շարունակեմ, հետաքրքիր է մենք ուրիշ հատված, որոմների առակը, ուզում եմ
Գուցե ուշացում չեք դարձա, բայց ես կուզեմ նորից կարդալ որոմների առակը Մաթեոսի 13-րդ գլխից է սա, դա այն առաջ որ կարդացի, դա Ղուկաս 13-ից է։ Մաթեոսի 13-ի 24-րդ խոսքից ուզում եմ կարդալ, ասում եմ մի ուրիշ առակ նրանց առաջին դրեց եւ ասեց երկինքի արքացու նմանեցա մի մարդի։ Շատ տեղերում ասում եմ, ինչի նմանեցնեմ երկինքի արքայությունը։ Երկինքի, այսինքն, ոնց ասած, օրինակ Հայաստանի արքայություն։ Բնականա Հայաստանի արքայությունը նշանակում է Հայաստանում կա արքա կամ թագավոր, օրինակ։ Նմանապես երկինքի արքայությունը, այսինքն երկինքի արքայությունը ունի թագավոր։ Շատ տեղերում, այո, իրար փոխարինում է երկինքի արքայություն կամ Աստծո արքայություն։ Ես նույն առակները, որ Տերը խոսում է Սերմյան ցանի առակը, Մաթեոսի հայտարարում է երկինքի արքացունը կնմանվի այսիշ օրինակին, իսկ Մարկոսի մեջ Ղուկասում ասում է Աստծո արքացունը կնմանվի այսիշ օրինակին, այսինքն Սերմյան ցանի առակ, եւ չեմ էլ ուզում բոլորը կարդալ, որովհետեւ շատ առակներ ամեն անգամ ասում է ինչի նմանեցնեմ Աստծո արքայությունը, նման է այս հարցին, նման է այն հարցին, բայց ես ուզում եմ որոմների առակը կարդալ, իհարկե մենք կարդացել ենք որոմների առակը շատ անգամ, բայց տարբեր ժամանակ տարբեր կետերի ենք ուշացում դարձրել, մտքից չենք շեղվել, բայց բաներ կա, որ չենք մեկնել, ինչը մեզ պետք է եղել այդ ժամանակ մեկնել ենք, օրինակ մենք բացատրել ենք, թե ովքեր են արքայության որդիք, ովքեր են որոմները, Սերմը ինչ է նշանակում, եւ այլ եւ այլ։ Սակայն հիմա արքայի վրա կանգնենք ավելի, թեև խոսել, բայց այս անգամ միայն արքայի վրա կանգնենք, ուրեմն 24-ից ասում եմ, մի ուրիշ առակ նրանց առաջին դրեց եւ ասեց երկինքի թագավորությունը նման է, արքայությունը նմանվեց մի մարդի, որ իր արտումը բարի սեմ ցանեց, եւ մարդի քնելիս նրա դշնամին եկավ եւ ծորենի մեջ որոմներ էլ ցանեց եւ գնաց, եւ երբ որ խոտը բուսեց, պտուղ տվեց, այն ժամանակ որոմներն էլ երևացին եւ տան տիրոջ ծառաներ մոտ գալով ասացին. Տեր, միթե դու քո արտում բարի սեմ չցանեցիր, ապա ի՞նչ տեղից են որոմները։ Նա էլ ասաց նրանց, դշնամի մարդը արել դա, ծառաներն էլ ասացին, հիմա կամենում ես, որ գնանք քաղենք նրանց դուրս անենք։ Նա ասաց, ոչ, միգուցե որոմները քաղալիս, ծորենն էլ նրանց հետ պոկեք, թող տվեք, որ երկուսն է միասին մեծանան, մինչև հունցքի, եւ հունցքի ժամանակ հենց որներին կասեմ, առաջ որոմները քաղեցեք, նրանց խուրց-խուրց կապեցեք այրելու, իսկ ծորենը ժողեք իմ ամբարի մեջ։ Ուրեմն հետաքրքիր է, չէ՞, երբ են քաղելու, արդեն Տերը սկսել է եկեղեցին մաքրել եւ արդեն վերջն է հասնելու։ Վերջում կսկսեմ իմ ծառաներին ասեմ։ Սա այստեղ ներկայացված մեկը, որ այդ արտի Տերն է, ծորենի Տերն է, Տերը։ Տեր, դու քո արտի մեջ բարի սեմ չցանեցիր, բայց սա ինչն է նմանում արքայություն Աստծո, ոչ թե ուղղակի մի սորական արտ, այլ մի տեղ, որտեղ Աստծո թագավորություն, իշխանություն կա։ Եվ բոլորը չեմ ուզում կարդալ, որտեղ Տերը սրանց հետ ուրիշ առակների մասին էլ խոսեց, բայց մեկնությունն եմ ուզում նայենք 36-րդ խոսքից, այն ժամանակ Հիսուսը ժողովրդին թողելով եկավ տուն, և նրա աշակերտները նրա մոտ եկան և ասացին, մեկնիր մեզ արտի որոմների առակը։ Նա էլ պատասխան տվեց և ասաց նրանց, բարի սեմ ցանողը մարդի որդին է, ինքն իր համար է ասում, որ ասում մարդի որդին գնա, խաչվի, գնա, կմատնեն կամ ես կանեն, ինքն է բարի սեմ ցանողը։ Եվ արտը աշխարհս է, իսկ ամբողջ աշխարհում պետք է ցանվի այդ սերմը, արքայության սերմը,
ինչպես որ կարդացի ամեն հեթանոսներին վկացու լինելու ասենք այս արդը մի հատված չէ աշխարհի վրա այլ ամբողջ աշխարհը երկրագունդ ամբողջ դրա համար ասում են արդը աշխարհս է եւ բարիսեմ նրանք են որ արքայության որդիներն են ասենք այդ սերմով ցանեց Հիսուսը Հիսուսի սերմից աճածները արքայության որդիներն են Որումները չարի որդիք են եւ ճշնամին որ նրանց սերմեց սատանան է։ Այսինքն չարի որդիք են սատանայի որդիք են։ Եկեղեցու մեջ սատանայի որդիք են մեծացել։ Հետո պտուղները ցույց է տալիս նրանց ապստամբությունը, չարությունը, ստերը, զրպարտությունները։ Ասեն պտուղով երևում է արդեն, ասում են երբ որ մեծացան, սկսեցին ճանաչվել։ Որումները եւ ծորենը իրարից տարբերվել։ Եվ ասում է հունցքը աշխարի վերջն է։ Հենց որները հեշտակներն են, մարդիկ չեն։ Բայց հետաքրքիրը, որ ասում է սկզբից որումներին եկեղեցուսկը մաքրեն, կահանեն, Եմ ես տարօրինակ չթվա, աշխարի չորս կողմը եկեղեցիներում պետք է գա ժամանակ, որ ասես պետք է մաքրվի եկեղեցին։ Բաժանություն դուրս գալ պետք է լինի, հանվել պետք է լինի երեշտակներ ձեռքով, թե գուզ մենք չենք տեսնում երեշտակները ոնց են բռնում անում։ Բայց այնպես է իրավիճակը կարգավորում, որ որոնները դուրս գան։ Եվ ասում է Հրեշտակներ, հենց որ հրեշտակներ, արդ ինչպես որ որոմները հավաքում են և կրակով այրում, այդպես է կլինի աշխարհի վերջում, մարդի որդին կուղարկե իր հրեշտակներին և նա արքայությունից կհավաքեն բոլոր գայթակղություն և անորություն գործողներին, մեզ կհանեն։ Իհարկե, սա ընթացք է, շարունակության մեջ ասում է, նրանց կգցեն կրակի փռան մեջ այնտեղ կլինի լավ ցեվատաների կրճտեր։ Այն ժամանակ արթաները կծակեն ինչպես արեգակ իրենց հոր արքայության մեջ։ Ուշադրություն դարձրեք։ Աստծո արքայություն, երկնքի արքայություն, արքայության որդիներ եւ ասում են նրանք պետք է ծակեն իրենց այդ արքայությունը իրենց հոր արքայության մեջ, իրենց հոր։ Բայց հետաքրքիր է, Ո՞վ էր այդ հայրը, միտեղ Հիսուս ասում է հայր աստուն ասելով, ահա ես և իմ զավակները եբրացի թղթում, չէ ասում է, ահա միտեղ ասում է, ահա ես և իմ քույր եղբայրները, ուրիշ տեղ ասում է, ահա ես և իմ զավակները, ասենք նաև ինչ որտեղ հայր է ներկայանում հավատացյալներին, և նաև այստեղ միջ վերև գնանք, ասում է մարդի որդին կուղարկե իր հրեշտակներին, այդ քեզ մի հայտնություն, Հիսուսը հրեշտակներ ունի, մենք չունենք մեր հրեշտակները, որ մեր կամքի մեջ լինեն ու հրամայենք, ու մեր կամքը կան, բայց այստեղ Աստված է հրեշտակների Տերը, կուղարկե իր հրեշտակներին, Եվ նրա արքայությունից կհավաքեն բոլոր գայթակղություն անոններին, մարդու որդու արքայությունից արդանելը կծակեն իրենց հոր արքայության մեջ, ինչպես արեգակ։ Ուշացում դարձրեք, այս արքայության թագավորը Հիսուս Քրիստոսն է, ըստ այս առակի։ Հիսուս Քրիստոսը ներկայանում է որպես այս աշխարհի, ասենքան տարածքի Տերը, որտեղ որ սերմ է ցանել եւ իր հրեշտակներ կուղարկի եւ իր արքայությունից կհավաքեն գայթակղություն անողներին եւ հետո իր որդիներին էլ կհավաքեն իր մոտ, իր ամբարը։ Հետաքրքիր է, չէ՞, այստեղ Հիսուսը հենց ինքը ներկայացրել, որ ինքը Աստծո արքայության արքան է։
Աստու արքայության թակավորն է, որ ինքն է թակավորը, շարնակեմ, խոսքը, սա գաղտնիք է, որ բացահայտվում է, չգիտեին սա մարդիկ, ավետարանով է բացահայտվում, եվ հետաքրքիր է, ուրիշ մի հատված կարդամ Կողոսացիների մեկի երեքում ինչ է ասվում, գողանում եմ Աստծուց և մեր Տեր Հիսուս Քրիստոսի հորից ամեն ժամանակ ձեզ համար աղոտ կանելով, ու շարնակության մեջ այնպես է ներկայացնում, որ Աստված ու Հայր Աստված և Հիսուսը մեկ անում են, բայց կոնկրետ 13-րդ խոսքում ասում է, որ փրկեց մեզ խավարի իշխանությունից և փոխադրեց մեզ իր սիրելի որդու արքայության մեջ, որով ունենք փրկություն, նրա արունով և մեղքերի թողություն։ Շարունակությունը կարդամ իհարկե, հետաքրքիր է, չէ՞, Հայրը մեզ տեղափոխում է իր սիրելի որդու Հիսուս Քրիստոսի արքայության մեջ, այն արքայությունը, որ Հայրը կանչում էր, որը կոչվում էր Աստու արքայություն, հենց դա Հիսուս Քրիստոսի արքայությունը, Աստված այստեղ է մեզ տեղափոխում, ուշացում դարձնում եք, Աստու արքայություն կոչված է ամբողջ ավետարանում, դա Հիսուս Քրիստոսի արքայության ավետարանն է, նորից կարդամ ու շարունակեմ, որ փրկեց մեզ, ասում փառք է տալիս, գողություն է տալիս, 12-ում ասում գողություն տանք հորը, կարդամետ է, որ ավելի պարզ լինի, որ մեզ արժանացրեց մասնակից լինելու սուրբերի վիճակին լույսումը, որ փրկեց մեզ խավարի իշխանությունից և փոխադրեց մեզ իր սիրելի որդու արքայության մեջ, որի ձեռքով ունենք փրկություն նրա արունովը, մեղքերի թողություն, որ աներևույթ Աստծո պատկերն է ամեն ստեղծվածներից առաջ ծնված։ Ինչ ասում, Հիսուսնով է, աներևույթ Աստծո պատկերն է, ամեն ստեղծվածներից առաջ ծնված։ Մասնա վրա շարունակությունը իհարկե ասում է, որովհետև նրանով ամեն բան ստեղծվեց, ինչ որ երկնքում է և ինչ որ երկրի վրա է, երևողները և չերևողները, թե աթոռներ, թե տերություններ, թե պետություններ, թե իշխանություններ, ամեն բան նրանով նրա համար ստեղծվեցավ, և նա ամենից առաջ է, ամեն բան նրանով է հաստատ Հիսուսով, և նա է մարմնի, այսինքն եկեցու գլուխը, որ նա է սկիզբը մեռելների Անդրանիկը, որպեսզի ամեն բանի մեջ նա լինի առաջինը, որտև Աստված հաճեց, որ նրանում Աստվածության բոլոր լիությունը բնակվի, և նրանով ամենը հաշտեցնի իրեն, և հետաքրքիր շատ բաներ է, ասում չեմ ուզում դրանց վրա կանգնել, որ մեր թեմայից շեղվենք, նա է աներևույթ Աստծո պատկերը, այսինքն Աստծուն ոչ ոք չի կարող տեսնել, ոչ էլ Սուրբ Հոգուն, կարող ենք զգալ Հայր Աստծո և Սուրբ Հոգու օրհնությունը, ներկայությունը, բայց նրանք աներևույթ են, տեսք չունեն, անգամ երկնային հոգևոր անձնավորությունները, որ ունեն երկնային մարմին, Հայր Աստծու և Սուրբ Հոգուն չեն կարող տեսնել, դրա համար ամբողջ հայտնության մեջ աթոռին ինչ-որ երևույթ կար, բայց չեն տեսնում ինչ անձ է, Աստծո զորության ազդեցությամբ գուցե մի զարմանալի երևույթ, ծիածանին մի գույներ, կամ ասենք կրակ, կամ խոսք, բայց միայն Աստծո մեկ անձն է, որ ունի երկնային մարմին, Հիսուս Քրիստոսը, Հիսուս Քրիստոսից բացի որպես Աստված երկնքում ոչ ոք ուրիշ Աստված չի տեսնելու, թեև գիտենք Հայրը, Որդին և Սուրբ Հոգին մեկ են, բայց
Հիսուսը ծայրի մեջ ես օր մեջ։ Երբ որ գնաս երկինք, ասես ուզում եմ Աստծուն տեսնեմ, եթե հանգարց մեկը քեզ առաջնորդի ասես գնանք Աստծո մոտ, տանել է Հիսուս Քրիստոսի առջև կանգնեցնում։ Ահա Աստվածը, որը եռամիասնություն է, նրա մեջ է և Սուրբ Հոգին, և Հայրը։ Դրա համար Հիսուս ասաց իր աշակերտներից մեկին, երբ որ հարցրեց Փիլիպոսը, չէ՞, և էլի ուրիշները, այսքան ժամանակ ձեզ հետ եմ, ինձ չճանաչի, որ ասես Հայր, ինձ ցստել և ինձ մեզ բավական է, այսքան ժամանակ ձեզ հետ եմ և ինձ չճանաչեցի, Տեր, Հիսուսն ասեց։ Հետո մարդիկ ասում են, Հիսուսը չի ասել ես Աստված եմ, ասես իրենք անգրագետ են, գիրքը չգիտեն, ուրիշները կապում են գրքի անունով, իբրե գրքում չկա գրված, որ Հիսուսն ասաց, ես Աստված եմ, այսքան ժամանակ ձեզ հետ եմ և ինձ չճանաչեցի։ Ուրեմն երկնքում էլ, այո, մարդիկ Աստված, որ ուզենան տեսնեն, Հիսուս պիտի տեսնեն, նա է Աստվածը, աներևույթ Աստծո երևացող պատկերը, տեսանելի պատկերը, տեսանելի Աստվածը ողջ տիեզերքում միայն Հիսուս Քրիստոսն է։ Համար ասում է, աներևույթ Աստծո պատկերն է։ Եվ մեզ ուզում եմ շարունակել առաջին Թեսալոնիկացիների առաջին գլխի երկրորդ կներեք, երկրորդ Թեսալոնիկացիների առաջին գլուխ 6-12-ը։ Աստծո մասին է խոսում, իհարկե վերևը խոսում է, որ նեղություն են տալիս հավատացյալներին, և հիմա Աստծո գործն է ասում, որ եթե իրավունք է Աստծո առաջին, ձեզ նեղացնողների նեղություն հատուցի։ Ասում է, Աստծո առաջ իրավունք է, որ ձեզ նեղություն տվողներին Աստված նեղության մեջ է գցնում իրանց։ Եվ ձեզ նեղվածներին հանգիստ մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկնքից հայտնվելու իր զորության հրեշտակներովը։ Խոսում է, Հիսուսը ունի զորության հրեշտակներ, կրակի բոցով վրեժ առնելու նրանց, Հիսուսը, որ գա կրակի բոցով վրեժ առնելու նրանց, որ Աստուն չեն ճանաչում և չեն նազանվում մեր Տեր Հիսուսի ավետարանին։ Ուշացում դարձում եք, Աստվածային գործ, դատաստանի գործ։ Եվ ինչ է ասում, որոնք պատիժ կկրեն հավիտենական կորուստ տիրոջ երեսից, տիրոջ արդեն Տեր Հիսուսի ասեց, Հիսուսի երեսից, որպես Աստված, և նա փառավոր զորությունից, երբ որ գա փառավոր լինի իր սուրբերում և զարմանալի բոլոր հավատացաններումը, որտեղ մեր վկայությունը ձեզ վրա հաստատվեց այն օրումը, այս պատճառով էլ ամեն ժամանակ աղոթք ենք անում ձեզ համար, որ մեր Աստված ձեզ արժանի անե ձեր կոչումին և կատարե բոլոր բարի հաճությունը և հավատքի գործը զորությունով, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը փառավորվի ձեզանում և դուք նրանում մեր Աստծո և մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքի պես։ Հետաքրքիր է, ուրիշ ոչ մեկի համար Տերը չի ասել, որ ժողովուրդ թող Մովսեսի անունը փառավորվի, կամ Եսայի, կամ Եսիմում, Տեր Հիսուս Քրիստոսի անունը փառավորվի, աղոթք ենք անում ձեր մեջ, որ Աստված անի ձեր մեջ այն գործ անի, որ փառավորվի, և ասում եմ, մեր Աստծո և Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքի պես, շնորհքի համար մեկացան Հայր և Որդի, շնորհքը նույն մեկ շնորհք է, ասենք շնորհքը իհարկե շատ թևեր ունի, բայց ասում եմ, Աստծո, մեր Աստծո և Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքի պես, ասենք նույն շնորհքը, որ դուրս է գալիս, դա չես կարող ասես միայն Աստծո շնորհքն է,
նույնացնում է Աստուն եւ Քրիստոսին, Աստծո եւ Քրիստոսի շնորհք։ Ոնց որ ասել ենք, Աստծո Սուրբ Հոգու եւ Քրիստոսի պատկեր, Հոր Որդու եւ Սուրբ Հոգու պատկերով, Հոր Որդու եւ Սուրբ Հոգու անունով, եւ Մատթեոսի 28-ում եթե գրված լիներ Հոր Սուրբ Հոգու եւ Քրիստոսի անունով, նորից չարախոսներ կասեն Հիսուսը փոքր է, դրա համար է վերջում դրված, բայց դիտմամբ Հիսուսի անունը դրվեց Հոր եւ Սուրբ Հոգու մեջ, Հայր եւ Սուրբ Հոգին հավասար, ոչնչով Սուրբ Հոգին պակաս չի Հորից, որպեսզի մեկ է պատճառ չբռնի, թե Հիսուսը փոքր է, դրա համար է անունը վերջում գրվել, Հոր Որդու եւ Սուրբ Հոգու անունով, նույն անունի Տերը, նույն շնորհքի Տերը, Հայր Աստծո հետ միասին, նույն անունի Տերը, նույն շնորհքի Տերը, նույն արքայության Տերը, նույն Որդիների Հայրը, Աստծո Որդիներ, Քրիստոսի Որդիներ, պատկերացնում եք, Աստված ձեզ շատ օրհնի։ Եվ հետո ուզում եմ կարդալ Եկրորդ Տիմոթեոս 4-ից, մոտենում եմ վերջին, Եկրորդ Տիմոթեոս 4-րդ գլխից։ Իհարկե շատ համարներ կա, որ ասում եմ, եթե մենք ամեն համարները վերցնենք ու սկսենք այս ճշմարտությունը ապացուցել, որ Քրիստոսն Աստված է, հավատացեք, մենք տարիներով ստերս չենք գնա։ Ուրեմն 4:17-18 խոսքերը. Իսկ Տերը ինձ մոտ կանգնեց, վերևում ասում է, իհարկե, որ իմ փորձության մեջ ոչ ոք ինձ մոտ չկանգնեց, իսկ Տերը ինձ մոտ կանգնեց և զորացրեց ինձ, որ ինձանով քարոզությունը հաստատ և բոլոր ընդհանոցները լսեն, և ես ազատվեցա առուծի բերանից, Եվ կփրկե ինձ Տերը ամեն չար բաներից, կազատե և կասնե իր երկնային արքայությունը, որը լինի փառք հավիտյանս հավիտենից ամեն։ Հրեշտակներին այսպիսի փառք չի ասվում, ոմանանդ առաքյալի կողմից։ Հիշում եք, որ փորձության մեջ էր Պողոսը, Տերը կանգնեց, նրան զորացրեց, որ դու չես մեռնելու, հենց դու շատ տեղեր պետք է քարոզես, հիշում եք, և Պողոս հենց սա ասում է, իմ անունը պետք է տանես հեթանոսներին, նավակության ժամանակ ասում է, այն Տերը, որին ես պաշտում եմ, երկրպագում եմ, Հիսուսին, նրա հրեշտակը կանգնեց իմ առջև և ասես, Պողոս, դու դեռ հռոմում ես կխոսես, չես խեղտվի, և ես 278 քանի հոգին նվիրում եմ քեզ, որ նրանց պետք է մեռնելու է, ինձ անգամ էջները հավատացաներ կային, բայց քո պատճառով նրանց փրկելու են բոլորին, հավատացած և անհավատ։ Ուրեմն, բայց հարց ինչումն էր, և կփրկե ինձ Տերը, ամեն չար բանից կազատ է, և ինձ իր երկնային, եվ որ ասում է, երկնքի թագավորությունը նման է, երկնքի թագավորությունը նման է, երկնքի թագավորությունը նման է այս օրինակին, հենց այդ թագավորության Տերն է Հիսուսը, և իր երկնային արքայության մեջ կտանի, որը լինի փառք հավիտյանս հավիտենից ամեն, այս փառք ու երկրպագություն, սա երկրպագություն է, որ Պողոսը տվեց Հիսուսին, միայն Աստծուն են տալիս, եթե Հիսուսը Աստված չլիներ, այս փառքն ու փառաբանությունը Պողոսը չէր տա նրան, և Տեր չէր ասի արքայության Տերը, Աստծո արքայության Տերը, Աստծո արքայության թագավորը, արքայության Որդիների Հայրը,
Աստված ձեզ շատ օրհնի։ Ու մենք տեսնում ենք, այո, Աստու ողորմությամբ հենա որ իմ մեջ դրված է 7-ը բաժնում խոսեմ, այսօր 6 բաժիններ, 7-ն էլ ավելի կխոսենք, Փաստորեն Հիսուսը Աստված է երկրպագելի։ Ասում է, ամեն բան նրանից սկիզբ առավ։ Իսկ հայտնության մեջ, ասում է, Աստծո արարածների Լավոդիկե եկեղեցում ասում է գրի, ասպես է ասում Աստծո արարածների սկիզբը։ Այսինքն որ ամեն արարած նրանց է սկիզբ առել, նրանով իր վերջը կգտնի։ Մի քանի խոսք կկարդամ Պետրոսի երկրորդ թուղթ, առաջին գլուխ 11-ում այսպես է ասում. Որտեղ այսպես ինչ որ բաներ քայլեր է ասում, որ դուք անեք, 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 դրանց վրա չեմ ուզում կանգնել, այո, պետք է մենք դրա վրա լուսացում դարձնենք, բայց հիմա որ քանի որ թեման Հիսուսին է վերաբերում, այդ պատճառով չեմ ուզում ժամանակ ուրիշ բանի տալ, որ այսպես որ անեք, անեք, ապրեք, որտեղ այսպես առատությունով կտրվի ձեզ մտնել մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի հավիտենական արքայությունը, ես էլ Պետրոսն ասում, այն արքայությունը, այն թագավորությունը, որը կոչվում է Աստծո թագավորություն, Պետրոսն ասում է, մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի ժամանակավոր չէ, Եհովայի վկա կոչվածները ասում են, 1000 տարով Հիսուսը թագավորի, թագավորությունը կանձնի հորը, կհանձնի հորը, բայց ինքը հոր մեջ է, ինքն էլ հոր հետ միասին կթագավորի հավիտյան։ Եվ այստեղ ասում է Հիսուս Քրիստոսի հավիտենական արքայությունը, հավիտենական 1000 տարվա չէ, 2000 տարվա չէ, Հիսուս Քրիստոսի հավիտենական արքայությունը կմտնի, ով որ այդ կանոններով վարվի։ Տերը ձեզ պահի։ Վերջում ուզում եմ հայտնության թղթից մի քանի հատված կարդալ, մեկի մեկը, հետաքրքիր է, հայտնության գիրք, առաջին գլուխ, առաջին համար, Հիսուս Քրիստոսի հայտնությունը, որ Աստված տվեց իր ծառաներին ցույց տալու, ինչ որ շուտով պիտի լինի և իմացրեց իր հրեշտակի ձեռով, ուղարկելով իր Հովհաննես ծառային, որ վկայեց Աստծո խոսքի և Հիսուս Քրիստոսի վկայությունը, որ տեսավ։ Եվ երանի է տալիս, ովքեր որ կլսեն և կկարդան։ Հետաքրքիր է, Աստծո հայտնություն էր, բայց ասում է Հիսուս Քրիստոսի հայտնությունը, որպես Աստծո դերում կանգնած։ Եվ շարունակությամբ 7-րդ խոսքում, և ահա նա ամպերով գալիս է, և ամեն աշկը տեսնե նրան, և նրանք, որ խոցեցին նրան, և նրանք էր, որ խոցեցին, այսինքն նրանք խաչեցին, հայոյեցին, ցավեր պատճառեցին, մեր խելքից դուրս է, ինչպես կտեսնեն, բայց եթե Աստված մի գործ անի, այո, երկրից էլ կերևա, դժողքից էլ կերևա, դրախտից էլ կերևա, ամեն աշկը տեսնի տիրոջ այդ գալը, անգամ խոցողներ, որ արդեն դժողքում են, նրանք էլ կտեսնեն, որ նա գալիս է, ինչպես Տեր ասես, չէ, բայց ինչ է կանելու, կասեք, օրինալ է նա, որ գալիս է տիրոջ աննով, և նա ամպերով պիտի վերադառնա, ամպերը խորուրդ են, շատերը ասում են, որ սա հրեշտակների խումբն է, որ ամպի նման ասենց իր հետ պետք է գան։ Նրանք էր, որ խոցեցին նրան, և նրա վրա կոծ կանեն երկրի ամեն ազգերը, այո, ովքեր, ովքեր, որ չեն ապաշխարի, ամեն ազգերից, և ասում է, Տերը պատասխանում է այս հայտնության, ասում է, այո, ամեն, ես եմ Ալֆան և Օմեգան, սկիզբը և վերջը, ասում է Տերը, նա որ է և որ էր և որ գալու է ամենակալը, ինչ է նշանակում,
Նա որ է, որ էր եւ որ գարի, ասենք հիմա կա, կար կլինի հավիճան։ Բայց այստեղ ասում է, ես եմ ալֆան եւ օմեգան, սկիզբը եւ վերջը։ Եսայի մարգարությունում երկու հատված ընդհանրը կարդամ, էլի շատ տեղեր կա, հին կտականում, Եսայի 41-ի 4-ը, այսպես ասում, ով գործեց և արեց, ազգերի սկզբանը կանչողս ես Եհովաս եմ, որ առաջին եմ և վերջիների հետել եմ։ Ինքը Յահվեն, Եհովան ինձ հետ ասում, ես առաջիների հետ եմ, առաջինն եմ, ասիկին ինձանով է սկսվել ամեն ինչ, և վերջիների հետ եմ։ Եվ այս վկայությունը Քրիստոս իր վրա է վերցնում, ես եմ այդ առաջին ու վերջինը, ալֆան և օմեգան։ Եթե Հիսուս սխալվեր, Հայր Աստծո նրան իր կողքը չէր նստացնի։ Եթե մի սուտ խոսեր, նա երկիր չէր բարձրանա։ Եվ 44-ի 6-ն էլ կարդամ, այսպես ասում Տերը, Իսրայելի թագավորը, արքայության թագավորը, Հիսուսը, կարելի ասել, նորից կարդում, այսպես ասում Տերը, Իսրայելի թագավորը, նրա փրկիչը, զորած Տերը, ես եմ առաջինը և ես եմ վերջինը, և ինձանից ջոկ Աստված չկա։ Մեկ Աստված կա, մեկացած և երամի Աստություն, ասկա հենց մեկացած, մեկ Աստված է, այդ մեկ Աստումը երամի Աստություն է, որը տիեզերքին իրեն կհայտնի Հիսուս Քրիստոսի դեմքում, Հիսուս Քրիստոսի պատկերով, ուրիշ տեղ Պողոսը դա էլ է ասում, ոչ ոք, ոչ հորն է տեսնելու, ոչ էլ Սուրբ Հոգուն, որտեղ նրանք պատկեր չունեն, Աստվածության մեկ անձն է, որ ստացել է պատկեր, հիմա ունի երկնային մարմին, ամբողջ տիեզերքին Աստված հայտնվելու է Հիսուս Քրիստոսի դեմքով, Հիսուս Քրիստոսի պատկերով, Աստված ձեզ օրհնի, Հիսուսն Աստված է, Հիսուս Քրիստոսն Աստված է, Հիսուս Քրիստոսն Աստված է, աղոտ կանել մեր Աստծուն։